5000 հոգի զոհել եմ, 150,000 հոգի առանց տուն ու տեղ անքաղաքացիություն եմ թողել, արտագաղթը բան տասնապատիկ ավելացրել եմ, հարկերը բարձրացրել եմ, ճկռում եք ամեն ինչի տակ, կյանքը թանկացել է, Հայաստանի պարտքը այս վերջերս համարյա 1 միլիարդ դոլարով եւս բարձրացրել եմ, ընդ որում հսկայական տոկոսով, 7.4 տոկոսով բանը տոկոսադրույքը։ Ձեզ պահում եմ անընդհատ ստրեսի մեջ, բանակը քանդել եմ, բանի տրանսպորտի գինը բարձրացրել եմ, ամեն ինչ տվել եմ, վարի եմ տվել, բայց տեսեք, ես ձեզ համար բան եմ, ստորագրել եմ խաղաղության փաստաթուղթ, դա էլ ինչի համար, որ հաջորդ ընտրություններին կարողանա ասի ժողովուրդ ջան, ես ձեզ բան եմ բերել, խաղաղություն եմ բերել, զուտ այդ փաստաթուղթը ցույց տա, այդ փաստաթուղթը բնականաբար ցեղասպանություն է, սրանց օրոք ցանկացած ստորագրված փաստաթուղթ ցեղասպանություն է։ Հիշենք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։